գնաց, ժողովուրդ փետրվարի 11-ին Սուրբ Սարգսի ծնունդն է։ Ահա եւ սկսվեց դեկտեմբերը, ամենախուժան ամիսը։ Քիծրտա։ Դավայ։ Օրվանը հասանք բլինչիկ փաթաթելուն, սախ նստած տունը բլինչիկ են փաթաթում, տոլմա են փաթաթում։ Այս ազգը փաթաթող ազգ է։ Ամեն ինչ փաթաթում են, մենակ մանդարինն է որ կրկում ենք։ Հա, տես կարա։ Ձեզ մի հատ իրավիճակ եմ ուզում ներկայացնեմ, իրավիճակ, որը Ուրին, որ։ Սյո։